Մարզայինի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Անցնող շաբաթվա ընթացքում քաղաքի իրենց վստահված կամ իրենց բաղեցրած տարածքներում բարեկարգման աշխատանքները իրականացրած ձեռնարկատերերը հրավիրվեցին քաղաքապետարան։ Մամիկոն Ասլանյանն անձամբ շնորհակալություն հայտնեց նրանց իրենց սրտացավ աշխատանքի համար, իսկ որպես օրինակելի վարվելակերպի խրախուսանք արժանացրեց պատվոգրերի։ Ինչպես քաղաքի արտաքին տեսքը բերել էսթետիկական հաճելի տեսքի եւ գրավիչ դարձնել զբոսաշրջիկների համար, առաջին հերթին ապահովել մաքրություն, ապա նաեւ բարեկարգել այն։ Երկու ուղղություններով էլ աշխատանքներ տարվում են՝ ձեռնարկատերերին իրենց զբաղեցրած տարածքները բարեկարգելու եւ կանաչապատելու գործում խրախուսելու նպատակով Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը 5 ձեռնարկատիրոջ հրավիրել էր քաղաքապետարան։ Մտերմիկ զրույցի ընթացքում համայնքի ղեկավարը շնորհակալություն հայտնեց հյուրերին իրենց կատարած աշխատանքի համար, ինչպես նաեւ շնորհակալագրեր հանձնեց նրանց։ Շատ հիշողված ենք մեր պարոն քաղաքապետի ուշադրությունից։ Շնորհակալ ենք, որ մեր արած գործը գնահատին։ Շատ շնորհակալ ենք պարոն քաղաքապետից և կոչ ենք անում, որ բոլոր իրենց տարածքները, թե սեփական, թե վարձակալած, գեղեցկացնեն, մի փոքրիկ ձևով գեղեցկություն պարգևեն մեր անցորդներին, դա մեր ժողովրդին է։ Դե թեկուզ երեկոյան քայլելուց հիանում ենք քաղաքի գեղեցկությունը շարունակելի թող լինի։ Նախաձեռնության նպատակը ավելի շատ տարածականության բնույթ գրելու մեջ է, որպեսզի քաղաքացիները նախ իմանան, որ իրենք նույնպես այս քաղաքի մշակույթի մի մասն են, ու այդ կանաչապատումն ու գեղեցկացումը քաղաքի դա բոլորի շահերից է բխում եւ նաեւ իրենց բիզնես շահերից է բխում։ Նախաձեռնությունն իր տեսակի մեջ Վանաձորում առաջինն է, քաղաքապետը հույս հայտնեց, որ այն դրական կընդունվի հասարակության շրջանում եւ վարակիչ կլինի ձեռնարկատերերի համար։ Որքան հաճելի լինի միջավայրը, այնքան առաջ խաղացում կապրի մատուցվող ծառայությունը։ Ժամանակն է բիզնեսի այս օրենքը իրագործել նաեւ մեր քաղաքում։ Քաղաքի տեսքին ու ճարտարապետությանը համահունչ ու ավելի հրապուրիչ ինությունների կառուցումը, արկաշենքերի ու դրանց շրջակա միջավայրի կանաչապատ տեսքի պահպանությունը համայնքի գործն է, որը պետք է կիսեն նաև շահույթ հետապնդող կառույցները, ասում է Մամիկոն Ասլանյանը, ուստի ոչ միայն բացատրական աշխատանքների ու խրախուսման, այլ նաև օրենսդրական փոփոխությունների եղանակին պետք է դիմել։ Հետագայում խրախուսման նաև այլ եղանակներ կգտնենք եւ նաև ուզում եմ, որպեսզի ավականին ունենա որոշում, որով մենք կնմանվենք նաև այլ մեծ քաղաքների, այդ թվում նաև Երևանի, որտեղ մայթերի այն տարածները, որոնք գործարարության հետ կապ ունեն, այսինքն սեփականատերերը զբաղեցնում են տեսվարող սուբյեկտները, այդ տարածները, որպեսզի 3 մետր իրենց հարող տարածները իրենք իրենց ուժերով բարեկարգեն, որովհետև դա բոլորիս խնդիրն է, եւ եթե մարդը բիզնես հետաքրությունի, կարծում եմ իր համար դժվար չէ չնչին գումարով ստեղծել եւ քաղաքի համար գեղեցիկ պատկեր եւ նաեւ իր բիզնեսի նաեւ զարգացման համար։ Հերմինե Յավրյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք այժմ քաղաքում իրականացվող աշխատանքների մասին։ Առաջին ուղղվածը քաղաքացի, քաղաքապետարան եւ ենթակայության սպասարկման օղակներ կապի հեշտացմանը։ Տարեվերջին այցելուները կարող են առանց խոչընդոտների մեկ պատուհանի սկզբունքով ստանալ իրենց բոլոր հարցերի պատասխանները։ Ինչպես է ընթանում գործընթացը եւ ինչ ակնկալել արդյունքում, իմացեք տեսանյութից։ Հաճախ ստացվում է այնպես, որ քաղաքացին հայտնում է 4-րդ հարկում, բայց իր հարցի լուծումը պետք է գտնի 3-րդ հարկում։ Հետաքրքրող հարցերով քաղաքապետարանի շենքի հարկերում թափառելու ու համապատասխան աշխատասենյակը գտնելու համար տարբեր դռներ թակելու անխուսափելիություն այլևս չի լինի։ Վանաձորի քաղաքապետարանն անցում է կատարում մեկ պատուհանի սկզբունքին։ Հիմնականում ընդհանուր սպասարկման մեկ պատուհանի սկզբունքով կհապարեց այդ ժամանակ, երբ հասկացանք, որ քաղաքացիներին ավելի որակյալ ծառայություն պետք է մատուցվի։ Ուսումնասիրելով տարբեր քաղաքների փորձը, Վանաձորի քաղաքապետարանը դիմեց դոնոր կազմակերպությունների, արձագանքեց GIZ-ը, որը նմանատիպ համայնքային գրասենյակների ստեղծման աջակցել էր մոտ 1 տասնյակ խոշորացվող համայնքներում։ Երկար բանակցություններից հետո, հաշվի առնելով բնակչության թվականակը եւ գնահատելով մատուցվող բազմազան ծառայությունների մեկտեղման կարիքը, համաձայնեցին քաղաքացիների աջակցման գրասենյակ ստեղծել նաեւ Լոռու մարզ կենտրոնում։ Այն կգործի Վանաձորի քաղաքապետարանի առաջին հարկում եւ կբացառի փաստաթղթային քաշքշուկները, կոռուպցիոն ռիսկերը եւ մի շարք այլ խնդիրներ, որոնց մինչ այժմ բախվել են քաղաքացիները։ Շատ կարևոր կողմը այս ամենի,
որ ես միշտ բոլորի ուշադրությունը ուզում եմ հրավիրել դրա վրա, կայանում է նրանում, որ մեր բնակիչը որոշում կայացնող պաշտոնյայի հետ չի առերեսվի, չի շփվի։ Դրանով մենք կնվազեցնենք նաև որոշակի կոռուպցիոն ռիսկերի մակարդակը, արդյունքում կունենանք իմ կարծիքով քաղաքակիրթ և միջազգային ստանդարտներին համապատասխան ծառայությունների մատուցման որակ։ Ծրագրի իրականացման համար GIZ-ը համայնքներին հատկացնում է 20,000 ევրո, Վանաձորին կհատկացվի 24,000։ Քաղաքի ավական օրակարգում քննարկվեց և հաստատվեց համայնքի կողմից համաֆինանսավորմամբ հատկացվող 20%-ին համարժեք 2,370,000 դրամ գումարի տրամադրումը։ GIZ-ը կհոգա նաև տեխնիկական հագեցվածության, համալիր կենտրոնի վերանորոգման և ներքին գահավորանքի հարցերը։ Պետք է օգտվեմ առիթի ձեր շնորհակալություն հայտնեմ կազմակերպությանը, որովհետև շատ արագ արձագանքել են մեր խնդրանքին, դիմումին, միջամտությանը, իրենց, այսպես ասած, օրակարգային ծրագրերից շեղվել է, Վանաձորի գրասենյակը նախատեսված չի եղել։ Համակարգչային տեխնիկան հիմնական տրամադրում են անվճար նվիրատվության կարգով է, այսպես ասած, տրամադրվում, ծրագրի շրջանակներում մենք կտեղ ներդրում չունենք։ Ճիշտ ասած, այս փուլում, այդ մեր քննարկման մեջ ենք գտնվում, սկզբնական նախատեսել են 6 համակարգիչ, ուղղակի անընդհատ նշում ենք, որ 10 աշխատողի համար 6 համակարգիչը մի քիչ քիչ է, բայց ի պատիվ իրենց պետք է ասեմ, որ նաև նախատեսել են մեծ հզոր սերվեր, որով որ մեր տեխնիկական խնդիրներին հիմնական կապած սերվերի գործունեության հետ այդ խնդիրները նաև կլուծվեն, պրինտերներ կլինեն, սկաներներ կունենանք։ Աշխատագիտների տեղաբաշխումից մինչև սպասասրահ ու վճարային տերմինալներ ամեն ինչ հաշվի է առնված։ Անկան Վանաձորի քաղաքապետարանի շենքի հարինգ ՍՊ-ին հատկացված տարածքի մոտ 80 քառակուսի մետր մակերեսի վրա ստեղծվելիք կենտրոնի գունային գամման է քաղաքի խորհրդին ու զինանշանի գույնին համապատասխանելու։ Կանաչ քաղաքը կունենա կանաչ երանգով սպասարկման կենտրոն։ Նախատեսված է այնպես, որ ծառայությունները մատուցվեն հարմարավետ և հաճելի պայմաններում, ասում է Արթուր Օհանյանը։ Նոր ստորաբաժանում հաստիկներ կամ աշխատավարձերի նոր ծախսեր չեն առաջանա։ Գործառույթների հստակեցմամբ այնտեղ կաշխատեն համայնքապետարանի բաժինների աշխատակիցներ։ Կառուցվածքային փոփոխություն իրականացրեցինք, որպեսզի համայնքապետարանի աշխատակազմը ավելի օպտիմալ և արդյունավետ գործի, և իհարկե այդ գրասենյակի գործունեության հետ էլ նաև կապվեց դա, մենք այլ ճանապարհով գնացինք, որպեսզի նախ և առաջ ավելի բեռը չծանրացնենք մեր բյուջեի վրա, մեր տարբեր բաժիններից, ստորաբաժանումներից աշխատակիցներ կառանձնացվեն, ելնելով իրենց մասնագիտական հմտություններից, ելնելով իրենց մարդկային որակներից նաև, որովհետև այդ գրասենյակում հիմնականում աշխատելու են մարդիկ, որոնք դիմավորելու են և հիմնական շփման մեջ են մտնելու բնակիչների հետ, դրա համար նաև մարդկային որակներն են հաշվի առնվելու։ Ծրագրային փաստաթղթաշրջան առության ամենից շատ դիմում ստացող բաժինների և իրականացրած մշտադիտարկման արդյունքում որոշակյալորեն հստակեցվել է սպասարկման գրասենյակի կազմը։ Ծրագիրը նախատեսում է նաև ֆինանսական համակարգի, էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության և տեխնիկական հմտությունների վերապատրաստում։ Ներկայացվել է տարբեր բաժինների 20 աշխատակցի թեկնածություն, սակայն կենտրոնում կաշխատեն միայն 10-ը։ Հիմնականը մոտավորապես մի 40%-ը դա մեր եկամուտների հավաքագրման առևտրի և տրանսպորտի համակարգող բաժնի մասնագետներն են, որոնք հիմնականում առևտրի քույքահարկի տրանսպորտի հարցերով են զբաղվում, մեր բնակչության մեծ մասը վերլուծությունների արդյունքում հասկանալի դարձավ, որ դիմում են նմանատիպ հարցերով։ Մեր քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնից 3 մասնագետ ըստ էության քիչն են, ճարտարապետ
քաղաքացիական բաժնից մի մարդ կունենանք, կոմունալից կարող է լինել, կարող է այնպես ստացվել, որ մենք օրինակ յուրաքանչյուր ամիսը մի օր կամ երկու օր տրամադրենք, նաև որ մեր իրավաբանական բաժնից մասնագետները իշնեն անվճար մեր բնակչությանը իրավաբանական խորհրդատվություն տրամադրեն։ Հանրային կապերի և լրատվության բաժնից, նոր ստեղծված բաժնից մասնագետ կիշնի, որը հիմնականում զբաղվի քաղաքապետի մոտ քաղաքացիների ընդունելության կազմակերպմամբ և գրանցմամբ։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակների աշխատանքին առավել հանգամանալից ծանոթանալու և միջազգային փորձն ուսումնասիրելու նպատակով քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն ապրիլ ամսին հայկական պատվիրակության հետ գործողվել էր Ուկրաինա։ Պատվիրակությունն առանձնացրել է ամենից կիրառելի փորձը։ Արդյունքում մենք կունենանք հաստատիղների ձևաչափեր, որոնք որ համատարած օգտագործվեն ամբողջ Հայաստանում։ Մեր բնակիչը, որը կդիմի քաղաքացիների սպասարկման գրասենյակ, համապատասխանաբար ըստ գործի էության կստանա մի ձևաչափ, որը կլրացնի և այդ ձևաչափը կկիրառվի բոլոր քաղաքացիների սպասարկման գրասենյակներում հանրապետության։ Ծրագրային աշխատանքները մեկնարկել են տարեսկզբից, ապարտին կհասցվեն մինչև հոկտեմբեր ամիս, իսկ արդեն 2018 թվականին վանաձորցիներն ու հարակից համայնքների բնակիչները կարձանագրեն ծառայությունների մատուցման նոր որակ։ Հոկտեմբերին մենք կունենանք արդեն սպասարկման գրասենյակի բացման առաջություն և մի երկու-երեք ամսվա ընթացքում էլ մենք կշտկենք այն պրոբլեմատիկ խնդիրները, փորձի վրա պետք է որոշակի բաներ ընկալենք և այսպես ասեմ 18 թվականից մենք արդեն կունենանք ամբողջովին գործող համակարգ գրասենյակ, որը կերիշտացնի մեր բնակչության, նաև դուք նշեցիք այդ հաշմանդամություն ունեցող անձանց հարցը, հա մենք թե կա արդյոք ունենք առաջի հարկ բարձրացող, բայց առաջի հարկից երկրորդ, երրորդ, չորրորդ հարկեր բարձրացող համապատասխան հնարավորություններ չունենք հաշմանդամներին մուտք գործել և իրենց խնդիրները բարձրաձայնել։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակում այդ հնարավորությունները կստեղծվեն և մեր բնակչության բոլոր սեգմենտի ներկայացուցիչները կարող են իրենց հարցերը բարձրացնել։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Այժմ ճանապարհաշինական աշխատանքներից մարզային իշխանությունների և կառավարության միջոցներով որպես առաջնահերթ հրատապ ծրագրով նորոգվում են երրորդ համաբուժարանից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհները։ Շինարարներն ու մարզպետարանի աշխատակիցները երաշխավորել են ասֆալտի լավ որակ։ Մենք կատարում ենք խճի ներծծում բիտումով խորացված։ Բիտումի տարածումն է ասֆալտապատման աշխատանքների հետ կապված կարևորագույն պատասխանատու պրոցեսներից մեկն է սա։ Ասֆալտապատումից առաջ սա պետք է արվի, խիճը ներծծել բիտումով, դա է պահանջը և դա տեխնոլոգիան է դա պահանջում։ Եվ վերջում մարզական ցուցադրից լողի քաղաքային առաջնության մասին է առաջարկվող տեսանյութը։ Վանաձորի լողի մասնագիտացված մարզադպրոցում անցկացվեց Վանաձոր քաղաքի լողի առաջնություն, մասնակցում էին 50-ից ավելի պատանիներ և աղջիկներ։ Մրցումներն անց էին կացվում ազատ ոչ 50 մետր, վրաս, թիկնալող և դելֆին մարզավոճերում։ Առաջնությանը մասնակցում էին ուրախ դելֆին և այլ հանրապետական մասշտաբի մրցանակակիրներ, ինչպես նաև սկսնակ լողորդներ։ Լավագույն արդյունքներ ցուցաբերած մարզիկներին նախ ողջունեցին Վանաձորի փոխքաղաքապետ Արտյոմ Գրիգորյանն ու ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը, ապա նաև գավաթներ, մեդալներ ու պատվոգրեր հանձնեցին լավագույն երիակում հայտնված մարզիկներին։ Այսպիսով աղջիկներից ազատ ոճում առաջին տեղը գրավեց Նարեմ Մուրադյանը, տղաներից Հարություն Աշուղյանը, բրաս լողավոճում աղջիկներից Վիոլետա Մխիթարյանը, տղաներից Հայկ Աշուղյանը, 50 մետր թիկնալողում աղջիկներից առաջինը կրկին Նարեմ Մուրադյանն էր, տղաներից Նարեկ Աբովյանը, դե իսկ դելֆին լողավոճում աչքին կան Արմեն Աթաբեկյանն ու Վիոլետա Մխիթարյանը։ Գոհ եմ իմ արդյունքներից ու հաստատ առաջ եմ գնալու ու հուսով եմ, որ շատ առաջադիմություն կունենամ։ Շնորհակալագրերի ու պատվոգրերի արժանացան նաև մարզիչներն ու մրցավարները՝ Մամիկոն Մինասյանը, Նորիկ Պապանյանը, Նորա Համբարձումյանը, Գևորգ Սարգսյանը, Վարդան Հակոբյանը, Աննա Նասիլյանն ու մրցումների գլխավոր մրցավար Մհեր Ալեքյանը։ Լողի մարզադպրոցի տնօրենի պաշտոնին նշանակման կապակցությամբ շնորհավորանքներ ստացավ նաև Կարեն Խաչատրյանը։ Անդրադառնալով լողում Վանաձորցի մարզիկների գրանցած արդյունքներին, Արտյոմ Գրիգորյանը նշեց, որ անելու են հնարավոր ամեն բան լողը մեր քաղաքում զարգացնելու համար։
Մենք բոլորով փորձել ենք այդպես անել, որ հանրապետությունում, չգիտեմ, տարբեր խոչընդոտներ, որոնք խանգարելու են մեր արդյունքների գրանցմանը, մեր հանրապետությունում լավագույն արդյունքներ գրանցել։ Սկսած մարշական կազմից վերջացած մեզնով, բոլորս պատրաստ ենք ձեր հետագա հաջողությունների համար։ Մնում է դուք հույսով, հավատով, լավ պարապեք, մեդալներ բերեք, մեզ էլ ուրախացնեք, հետագայում առավել մեծ ներդրումներ կատարելու համար։ Բոլորս աշխատելու ենք, որպեսզի մեր լողավազանը տարի ընթացքում աշխատի 12 ամիս երեխաներ։ Դա մեր հիմնական խնդիրն է, մեր հիմնական առաքելությունն է։ Եվ դուք ձեր հաջողություններով պիտի փորձեք ապացուցեք, որ դա կենսական նշանակություն ունի և խիստ անհրաժեշտ է։ Հերմինե Յավրյան, Հարություն Գեզալյան, Վանաձորյան օրեր։ Շաբաթվա անցուդարձից առանձնացրել էինք այսքանը։ Շարունակեք հետևել Վանաձորյան իրադարձություններին Վանաձորյան օրերի տեսախցիկից։ Կհանդիպենք։